Այդ տնից դուրս գալը այս աշխարհում մենակ մնալը ավելի հեշտ էր, քան նորից հետ գնալ այդ տուն։ Չի ստացվում, չեմ կարում ներեմ։ Ռոզի ինչ ա եղել։ Դավուդը չկա, հեռախոսը գտել են, բայց ինքը չկա, ու ասել էր, որ հենց հիմա տուն ա հասնում։ Իմ սերը քո համար տարօրինակ է թվում, բայց դու միակ մարդն ես, ում համար ես ամեն ինչի պատրաստ եմ։ Ես շատ բանի միջով եմ անցել։ Հայ, ի՞նչ ես անում ստեղ։ Մարդ եմ ման գալիս։ Մի ժամ առաջ այդ մարդը մեր տանն ա եղել, ու դրանից հետո եղբայրս չկա։ Մամ ջան, կլինի մի րոպե, սպասես, խոսեմ աղջկա հետ։ Հիմա շատ կարևոր հարց ունեմ, խնդրում եմ, մի խաբեք ու ճիշտ ասեք, ով եք դուք ու ինչ կապ ունեք իմ ընտանիքի հետ։